Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Վարդանյան, դուք եւս գիշերը մնացել եք այստեղ, նախ խոսենք ինչպես է անցել այստեղ լարված իրավիճակից հետո, այնուհետև նաեւ կանրադառնանք ընդհանուր 3 տեղ ունեցած իրադարձություն։ Գիշերը մեր հայրենակիցները, մեր քաղաքացիները որոշեցին Սրբազանի գլխավորությամբ գիշերել այստեղ, տեսակ վերանները տեղադրել ենք, անցկացրել ենք այստեղ, նորմալ ջերմ, ազգային մթնոլորտում է անցել ամեն ինչ։ Ընդհանուր երեքվա ոստիկանական գործողություններին ինչպիսի գնահատական կտակ, մերթ իրավիճակը լարվում էր, ոստիկանները նշում էին իբրև թե սադրանքներ են տեղի ունենում, արդյոք սադրանքներ կար քաղաքացիների Քաղաքացիների կողմից ոչ մի սադրանք չի եղել, տեսակ բացահայտվեցին նույնիսկ քաղաքացիական հագուստով մի քանի ոստիկաններ, որ իբր ցուցարարի կերպարի տակ թաքնված փորձում էին սադրանքներ կազմակերպել, իրենք էլ ընդունեցին, որ իրենց աշխատակիցներն են, իսկ ընդհանուր ես ընդհանրական ոստիկանության բոլոր աշխատակիցների մասով կդժվարանամ գնահատական կան, բայց որ առանձին սրիկաներ կան ու իրենք իրենց գործողությունների ու վարկագծի համար վաղ թե ուշ պատասխան են տալու, եթե նույնիսկ այս ամեն ինչի հետո պատասխան չտան, առնվազն իրենց երեխեքի առաջ պետք է պատասխան տան, թե այս օրերին ինչով էին զբաղված ու ոնց էին իրենց սպանում, դրանում ես վստահ եմ։ Մասնավորապես կենտրոնական ապարատը վերնախավը ոստիկանության 3 բավականին կոշտ հակադարձումներ էին, հա, իրականացնում, քաղաքական գնահատականներ էին տալիս, կարելի ասել նաև իրենց քաղաքական գործիչների նման էին պահում։ Գա ժամանակը, ոմանք ով որ մոտ կստացվի մեր աչքերի մեջ նայել, դրանից հետո իրենց պատասխանը կստանան, ոմանց էլ երևի չենք էլ կարողանա գտնել այս երկրում, որ պատասխանը ստանա։